Արա գոնե լավ հանգիստ սովորել, տունը չինվի։ Հաստանաբանական գրասենյակի վերածած, Աստծո տունը պոռնիկության թալանի վերածած տհաճ։ Պոռնիկությունը դու որտեղ ես տեսել, ապուշ։ Սա դուք թույլ եք տալիս, հա։ Սա սադրանք չի։ Պարոն փոխգնդապետ, սա սադրանք չի, հասարակական կարգ եք, չէ՞ պահպանում։ Այսպիսի հայհոյանք ինչու եք հանդուրժում։ Սադրիչներ, հեռացեք։ Թե իրանք ձեր պահպանության ներքո են։ Խնդրում եմ, էլի գնացեք այն կողմ, մի Այդ հայհոյանքները չեք լսում դուք։ Պարոն գեներալ, հեռացրեք։ Սադրում են։ Իրավունքները հավասար են։ Հավասար չի։ Հավասար չի։ Չլսեցիք ինչեր են խոսում։ Համար էլ նրանց ենք անում, որ որևէ մեկը չխոսի։ Բա հեռացրեք իրան, հեռացրեք այդտեղից, մեկուսացրեք, հեռացրեք։ Տարածություն պահեք, խնդրում ենք ոստիկաններից տարածություն պահեք։ Մենք ձեզ խնդրում ենք ոստիկաններից տարածություն պահեք, հարգելի լրագրողներ։ Ոստիկաններից, թե ձեր պաշտպանյալներից, պարոն գեներալ։ Խնդրում ենք։ Լավ էլին ո՞րն է, տեսեք ինչեր են խոսում։ Մի ժամա խոսում էր, ոչ մի ոստիկան չէր արձագանքում։ Հենց ասացի ձենդ կդի, չեղավ, չեղավ, ինչի չեղավ։ Մենք ձեզ խնդրում ենք, հա, մի հատ։ Մենք սա ասել ենք մյուս կողմից։ Շատ բարի, տեսնում ենք։ Սաստվեցին, հիմա մի քիչ սպասենք, տեսնենք, սաստվել են, թե չէ։ Հիմա ստեղ հաշիվներ մաքրելու բան։ Մենք հաշիվ չենք մաքրում, պարոն Մի գեներալ։ արեք, չի կարելի։ Մենք շատ Այսինքն հարգալից ասում կարելի ենք է հայհոյել, ինչ Որևէ չի մեկին կարելի։ հայհոյել չի կարելի, հարգելի։ Դե մի իրանց էլ ասեք, մի թողեք, իրանք Հայհոյելու հայհոյում են։ դեպքում ինչու չեք լռեցնում իրենց։ Հա? Հայհոյելու դեպքում։ Մենք տարածություն պահել։ Լրագրողներին խնդրեք, հարգանքով, բոլորին տարածություն պահել։ Լրագրողներին խնդրեք, հարգանքով տարածություն։ Հարգելի հետևորդներ, դուք տեսաք եթերում, որ քիչ առաջ այդ ՔՊԻ աջակիցներից մեկը գոռում էր պոռնիկ եւ այլ բառերով էր դիմում այս կողմի քաղաքացիներին, անվանում էր, որ եկեղեցին վերածել են ինչ-որ պոռնկության տեղի, նման արտահայտություններ, ինչը չհանդուրժեցին տարածքի հոգևորականները, խնդրելով պարոն Բաբայանին գեներալ, որ միջամտի եւ այդ քաղաքացուն հեռացնի։ Այստեղ դուք տեսնում եք ոստիկանները մի քանի շարքով, մի քանի շարք են կազմել որպես բաժանարար գիծ։ Այդ սադրիչը կարելի, իրան կարելի է, պարոն գեներալ։ Իրան կարելի է, իրան կարելի է։ Իրան կարելի է, հատուկ իրան դրա համար։ Պատասխան չեմ տալու, հեռացրեք։ Մի հատ հանգստացեք։ Հանգիստ եմ։ Հանգիստ եմ։ Հարգելի, նոր ձեզ։ Երկրորդ անգամը դուք ալսեք։ Լավ, լավ, լավ։ Լսի, չորրորդ անգամը ինքը անում է։ Դու իրան չես ասում, ինձ ես ասում։ Հանգստացեք։ առաջ։ Հավասար ուրեմն։ Գլխի դրա համար։ Վերջ չի Ինքը վիրավորում է։ Հանդարտացեք։ Մենք հանդարտ ենք, մենք շատ հանդարտ ենք։ Լավ էլի, բան չի։ Գիտեք ովքեր են, Էս եկեղեցին արժանի չի էս վերաբերմունքին, էս ձեր պահվածքին, էս ինչ ա։ Հիմա հարգելի լրագրողներ, խնդրում ենք մի քիչ հետ կանգնեք, շարժվել չի լինում։ Պարոն Բաբայան, այդ մի քաղաքացուն, որը սադրել Իրան Հիմա կհեռացնեն, կհեռացնեն։ Հեռացրեք, Ինչ ասեց ձեզ։ հեռացրեք ասում եմ։ Հիմա պարոն Բաբայանն ասաց, որ կհեռացնեն այդ քաղաքացուն, հիմա տեսնենք հեռացնում են, թե չէ տարածքից։ Անգամ վիրավորեց, 8 անգամ, 7 անգամ լռեցինք, 8-րդ անգամ, երբ որ արձագանքեցինք, պարոնայք սպաներ հիշեցին, որ պետքա սաստեն ինձ։ Այս տարածքում երևի ոչ ոք չի կարող ձեզ սաստել։ Այս մարդիկ չեն կարող։ Պարոն գեներալ, պարոն գեներալ, Այստեղ մարդիկ ովքեր մտածում են, կարելի է ձեզ, ձեզ կարելի է։ Լրագրողների խոսանք, լրագրողների ներկայություն չենք խոսում։ Լավ, ստեղ ենք բոլորի իրավունքները հավասար են, Երկու կողմին է զսպված են, կոչ ենք անում։ եկել են։ Նրանք, ովքեր եկել են այստեղ դեմ կաթողիկոսին, նրանց պետք է բացատրել, որ համենայն դեպս իրենց իրավունքները հավասար է նրանց իրավունքներին, ովքեր եկել են Բնականաբար մենք կողմ։ բոլորը Բայց երևում է նրանք ենթադրում էին, որ դա այդպես չէ։ Եվ ձեր շարքերի ետևից նրանք Քաղաքացուն հեռացրեցին, թե չէ։ Այո, իհարկե։ Չէ, չեն հեռացրել, են այնտեղ կանգնած այն քաղաքացին։ Բա ասեցին կհեռացնեն։ Այդ գոռացող, որ պոռնիկ էր, ինչ էր գոռում, այդ դիմացը։ բան են գոռ, ինչ Հա, են բա դրա համար էր Տեր հայրը ոգևորում։ Գոռում էր պոռնիկ։ Ստիպում ենք կրկնենք, ստիպում ենք անենք բաներ, որ Մենք երբեք հրաշք չենք արել։ բան Հաղորդենք բաներ, որ երբեք չենք հաղորդել։ Այսինքն նրա կարծիքով։ Այլա։ Դե Այլա, Երեխեք, ում միկրոֆոնն է, անգես իմենց։ Խնդրեմ, խնդրեմ։ Ոչ ոքի 5000։ Ուղղակի խոսքի մեջ Արտահայտություն են իրականացնել, այլևս չի լինի։ Անձնական վիրավորանքներ հասցնելու տեղ չի սա։ Չի լինելու ժողովուրդ։ Օրինակ միայն այն կողմին է, Ոչ։ այն կողմին եք սաստում։ Ո՞վ ասում։ Դե նշեցին, այդպես էին ասում։ Հիմա ես գնացի, այս կողմը համապատասխան պարզաբանումներ իրականացրեցի։ Մյուս կողմում ես գնացա իրականացրել եմ, ոչ։ Կամ ով է ոստիկաններից գնացել իրականացրել։ Հիմա ստե կենտրոնում կանգնած ենք, ժողովուրդ ջան։ Որ կողմից լինի, առանց մատնացույց անելու նույնիսկ արձագանք լինելու է, վստահեցնում եմ ձեզ։ Հիմա բանավոր զգուշացնում են սահմանափակ։ Հիմա համապատասխան ճշգրտումներ, պարզաբանումներ իրականացած, փաստորեն անձնապես որևիցե մեկին ուղղված որևիցե վատ բառ չի ասվել, խոսույթի մեջ խոսույթի մեջ ինչ որ բառ են օգտագործել, որը պետք է չափավորվի, եւ դա պարզաբանվել է մյուս կողմի։ Խնդրում եմ հանգիստ եղեք։ Գոռում է, դա խոսույթ չէ, այսինքն զրույց չի։ Այնտեղից դիտման գոռում է, այս կողմը գոռում է։ Ինչ որ անձանց շրջանակի վիրավորանք չի հասցնում, այլ խոսույթի մեջ բառ է օգտագործում, որը հաստատ չափավորվելու է այսուհետ։ Չեմ, ճիշտ ասած չգիտեմ ում կողմից է, ես այդ այս խմբի անդամների հետ խոսեցի, պարզաբանեցինք, հասկացանք։ Մեր եթերում ֆիքսել ենք դեմքերով, հարգելի քաղաքացիներ։ Մի հատ Մի հատ անջատի նորից մի հատ։ Չէ, գիտեմ, բայց ով որ լրատվամիջոցի ներկայացուցիչ տղեկ չէ, ով լրատվամիջոցի ներկայացուցիչ է, բոլորը ոստիկանների շղթայից դուրս են գալիս։ Չեմ տեսել։